Այսօրվա մեր մամլոյացումցը վերաբերում է առողջապահության ոլորտին, որտեղ առկային բավական թե հիմնախնդիրներ հնուց եկող, թե նաև հասունանում են նորերը ժամանակի ընթացքում։ Մեր այսօրվա հյուրը խնդիր է տեսնում ոլորտի եւ ընդհանրապես համակարգային բարեփոխումների հետ կապված, որոնք վերջին շրջանում համընկնելով համավարակի փաստին, կարծես բոլորովին եւ վերջնականապես արգելակված են։ Մեր այսօրվա հյուրն է կառուցողական ստոմատոլոգիա հասարակական կազմակերպության ղեկավար եւ նաեւ բժիշկ ստոմատոլոգ Հովհաննես Գևորգյանը, որի ղեկավարած կառույցը պետք է հատուկ շեշտեմ, որ անցած 2 տարիների ընթացքում բավական ակտիվ նախաձեռնություններ է հանդես եկել, նպատակ ունենալով սեփական նաև առաջարկությունների միջոցով խթանել առողջապահության ոլորտում եւ մասնավորապես ստոմատոլոգիայի մասով բարեփոխումների իրականացմանը։ Ինչևէ, մեր հյուրը համոզված է, որ այստեղ կան որոշակի նաև չպատճառաբանված արգելքներ, որոնք թերևս արդեն բերել են զրոյական վիճակի բարեփոխումների գործընթացը։ Հիմա մենք լսենք մեր հյուրին, որից հետո նաև հարցեր։ Համեցեք, պարոն Գևորգյան։ Բարև ձեզ։ Նախ ներողություն եմ խնդրում դիմակը հանելու համար։ Մեր աշխատանքային սոցիալական հեռավորությունը պահում ենք, Փառք Աստծո, պատուհաններ բաց են։ Ամեն օր կրում եմ մասնագիտականից ելնելով 15 տարի է եւ ես վերջերս հաճախ գրելուց նաեւ ինքնազգացողության խնդիր եմ նկատում ինձ մոտ։ Ուստի անցնենք թեմային։ Այո։ Դե շատ ցավում եմ այսօրվա իրավիճակի համար կապված համավարակի հետ, որ անպայման փոքր-ինչ կանդրադառնամ նաև այդ հարցին, հնարավոր չի անտարբեր մնալ, սակայն կներկայացնեմ մեր մասնագիտական դաշտում առկա խնդիրները, մեր ՀԿ-ի կողմից դրանց բարձրաձայնելը եւ արձագանքները կառավարության եւ գերատեսչությունների կողմից, ինչպես նաեւ մեր ակնկալիքները հետագա։ Դե ինչպես նշեցիք, 2 տարի է, այո, ոլորտային խնդիրներ են բարձրաձայնել, դրանք վերաբերում են հարկային քաղաքականությանը, առողջապահական եւ կրթական ծրագրերին, ինչպես նաեւ այդ մասով ֆինանսավորումներին։ Դե 20 թվականի հունվարից արդեն ուրեմն հարկային հարկատեսակը փոխվել է։ Հիմա մնացել է առողջապահական եւ կրթական բարեփոխումները, որոնք որ ի տարբերություն ֆինանսների նախարարությանը մի տեսակ մերժողական կամ ձգձգումներով պայմանավորված ինչ-որ քաղաքականություն է տեղի ունենում, որի համար ես ուզում եմ առողջապահության նախարարության կողմից։ Այո, առողջապահության նախարարության կողմից 2018 թվականին մենք ներկայացրել ենք խնդիրները, բայց ինչ-որ սայլը տեղից չի շարժվում, այդ պատճառով, այդ նպատակով մենք հունվարի 20-ին այս սույն թվականի նամակով դիմեցինք վարչապետին, որ պարոն վարչապետ, ուզում ենք հանդիպել ձեզ եւ ոչ թե թեմաները ներկայացնենք, որոնք որ ենթակա են բարեփոխման, այլ այդ բարեփոխումներին խոչընդոտող խնդիրները ներկայացնենք, արատավոր երևույթները ներկայացնենք, որտեղ հանձնարարական եք տվել, փաստորեն ֆինանսների նախարարությունը պատշաճ մակարդակով իրականացրեց, բայց առողջապահության նախարարությունը ոչ, բայց մեր նպատակը որպեսզի ներկայացնենք եւ դրանց էր լուծում տրվել, անցնենք առաջ։ Միգուցե պրոտոկոլներ է ձև, օրենքներ է ձև, բայց նամակը կրկին անգամ մակագրվեց առողջապահության նախարարություն, որը որ մեր սպասումներին հակառակ գնաց, այսինքն այդ գերատեսչության խնդիրներն ենք մենք ներկայացնում, կրկին անգամ պետք չէր էլի այդ նամակը ուղարկել առողջապահության նախարարություն, որպեսզի նորից բախվենք այդ խնդիրներին։ Ինչևէ մտածեցինք, թե կարող է այս անգամ հարցը կարգավորվի, փետրվարի 17-ին առավոտյան ժամը 10-ին մեզի հանդիպում նշանակեցին, որտեղ որ պետք է ներկա լիներ փոխնախարար Տիկին Անուշյանը, ազգային ինստիտուտի Ավդլբեկյան անվան
ազգային առողջապահական ինստիտուտի տնօրեն Ալիկ Բազարչյանը եւ էլի պաշտոնյաներ։ Եվ մենք 17-ին, փետրվարի 17-ին գնացինք այնտեղ հանդիպման, սակայն 9:30-ի կողմերն էր, մոտավորապես մեզ զանգեցին արդեն ճանապարհին ենք, չէ, առավոտյան։ Ճանապարհին ենք, զանգեցին, պարոն Գևորգյան, ներողություն եմ խնդրում, այսօրվա հանդիպումը տեղի չի ունենա, գործեր ունեն հիշյալ պաշտոնյաները։ Մենք ճիշտ ասած ներողություն եմ խնդրում արտահայտությանս համար, բայց արդեն այդտեղ լուրջ չի էլ, այդ ամեն ինչը չի կարելի խոսել, որ մենք գնում ենք պետության հետ համագործակցելու։ Ինչևէ, առողջապահության նախարարության դիմաց իմ թեմին ասեցի այսպես է իրավիճակը, ժողովուրդ ջան, իրանք իրենց գործը թողել էին, գնանք տեսնենք ինչ ա լինում, մեզ ասեցին հետո 2 օր հետո դրանից կամ 1 օր հետո փոխնախարար Շավարժ Գրիգորյանը զանգեց, բա Հովհաննես ջան, ներողություն եմ խնդրում, սենց ստացվելու համար, ամսի 20-ին համեցեք, ուրեմն ես կլինեմ, նաև կլինի Սոնա Սարգսյանը, ՇՄԶ այդ կենտրոնի տնօրեն եւ խորհրդատուները, էլի պաշտոնյաներ։ Դե լավ, ասենք հիմա մենք մեծահոգիություն կանենք, էլի մեզ համար կարևոր է, որ սայլը տեղի շարժվի եւ բարեփոխումները իրականանան։ Համաձայնվեցինք, առանց ինչ-որ բանի, նախապայմանների։ Ամսի 20-ին գնացինք, զարմանալի էր, երեկոյան աշխատանքից հետո 6:30 մութներ արդեն դե այդ ամիսներին մութը շուտ անգնում, էլի տարօրինակ, ինչևէ, հանդիպումը սկսվեց, բայց մի տեսակ լարված, մի տեսակ որ իրենք տես ճնշողական դիրքերից էին, չհասկացա ինչի համար, հասավ հարցը նրան, որ Սոնա Սարգսյանին հարց ուղղեցի, որ օրենքը պահանջում է, որպեսզի բուժքույրերը 140 ՇՄԶ միավորներ հավաքեն այդ շարունակական մասնագիտական զարգացում։ Հավաքեն այդ միավորները 5 տարվա համար, որպեսզի հետո աշխատանքը շարունակեն։ Այս հարց տվեցի, օրինակ ինչ պայմաններ է ստեղծված, որպեսզի բուժքույրերը ոչ միայն ՇՄԶ միավոր հավաքեն, այլ նաև վերապատրաստվեն եւ ավելի որակյալ ծառայություն մատուցեն։ Փոխնախարարը մի հատ ինչ-որ անհասկանալի շարժում ձեռքով սեղանին հարվածեց, չհասկացա ինչ եղավ, ճիշտն ասած, ասի սա ինչ էր նշանակում։ Պարոն փոխնախարար, բա ճնշում եք մի տեսակ կնոջը, այսինքն ինչ նշանակում ճնշում եք, եթե մենք հարց ենք տալի, ուրեմն դա ճնշում է, հա։ Կա որևէ վիրավորական բան կամ էմոցիա, խնդրում եմ հիմնավորեք։ Եվ այդպես էլ չէր կարա հիմնավորել, որովհետև դա ինքն էր էմոցիոնալ այդ պահին, ուստի մենք ասեցինք, որ սա եւս մի անգամ փորձեցինք մենք ձեզ հնարավորություն տալ, որ ձեր սխալները, ձեր արատավոր քաղաքականությունը շտկեիք, բայց չէ, դուք ավելին արեցիք, քան առ այսօր տեղի ունեցել էր, ու հանդիպումը այդպես սահմանափակվեց, մենք վերջնականորեն հասկացանք, որ առողջապահության նախարարությունը առողջ չի, հիվանդ է քաղաքականությամբ, վերաբերմունքով, մարտավարությամբ եւ ռազմավարությամբ։ Ես ուզում եմ 2 բառով ներկայացնեմ այդ խնդիրները, ինչի համար, որ մենք չենք նահանջելու։ Այդուհանդերձ կավելացնեմ, խնդիրները առողջապահական եւ կրթական մասով, այո, առողջապահական մասով ՇՄԶ-ն է այդ շարունակական մասնագիտական զարգացումը իր ֆինանսական մասով, կոնֆերանսների մասով, կոնֆերանսների արժեքների մասով, երկրորդը պետպատվերը, պետության կողմից երաշխավորված անվճար այդ ծառայությունները, ծառայությունների որակի եւ վճարների, հա, պետությունը որ սահմանում է, գնագոյացման վերաբերյալ է, ունենք առաջարկներ, տեսնում ենք այդ խնդիրները վերանայել, ինչպես նաև լիցենզիոն ստոմատոլոգիական կլինիկաների լիցենզիայի հարցն է, նեղ մասնագիտական եւ ընտանեկան ստոմատոլոգիա բաժինների, որտեղ որ նույնպես ունենք քննարկման, այսինքն ունենք առաջարկ, բայց դա պետք է տեղի ունենա հանդիպում քննարկման ձևով, որովհետեւ պետք է հաջորդի դրան հարցեր։ Իսկ կրթական ծրագրերը կլինիկական օրդինատուրայի ստոմատոլոգիական բաժնի նեղ մասնագիտական եւ ընտանեկան բաժնի
տարիները, կրթական տարիները, ուսման որակը եւ ֆինանսը, տարեկան ֆինանսը, վարձավճարը, այո, այստեղ մենք խնդիրներ ենք տեսնում, առաջարկներ ենք տեսնում, նույնպես բուհերում, մասնավոր եւ պետական բուհերում կրթության որակը եւ էլ ֆինանսը, տարվա այդ վարձը։ Սրանք են, որ լավ ծավալուն թեմաներ են եւ մենք որոշակի արդեն պատրաստվածություն ունենք, ոչ թե որոշակի փաթեթ արդեն ունենք ձևավորած։ Այս սրանք են, որի մասին իդեպ պետք է նշեմ, որ ստոն ոլորտի այլ հկներն է, գրեթե բոլոր մասնագիտական քննարկման ժամանակ այս թեմաների մասին խոսում են, խնդիրների մասին, որտեղ որ կան խնդիրներ, ինչպես մեր վերջին նամակի պատասխան Ավդալբեկյանի անվան ինստիտուտի տնօրեն Ալիկ Բազարչյանը նույնպես հաստատեց մեր այս խնդիրների արդիականությունը եւ կարեւորումը։ Սակայն ինչպես ասացի, արգելակվում են, այո։ Այս վերջերս փորձում են համավարակով արդարացնել այս ցկցկումները, որին համաձայն չեմ, որովհետև համավարակի այդ արտակարգ դրության ժամանակ կառավարությունը հակաճգնաժամային միջոցառումներ էր պատրաստում, փաթեթներ էր պատրաստում, նաև իրագործում, ուստի պետք չի համավարակի անվան տակ լեգիտիմացնել անգործությունը եւ բարեփոխումներին չգնալու ցանկությունը։ 80-ական թվականներին, որ միավնոր էր ի հայտ եկել, 100,000-ավոր մարդիկ վարակվում էին, բայց օրինակ ստոմատոլոգիայի մասով կարամ ասեմ, որ մեր գիտությունը չի տուժե ու ընդհակառակը իմպլանտոլոգիան այդ ժամանակ սկսեց ավելի ակտիվ զարգանալը, հիմքերը, թռիչքային հիմքերը դրեց այդ 80-ական թվականներին, ուստի ես պետք է կոչով դիմեմ, որ այլևս համավարակով չփորձել ինչ-որ պատճառաբանել այս բարեփոխումների գնալու ընթացքը։ Եթե դուք համաձայն եք, մենք կարող ենք հարցերով շարունակել։ Խնդրեմ։ Պարոն Գևորգյան, հիմա ինձ հետաքրքիր է այսպիսի բան, ձեր խոսքը դուք սկսեցիք համեմատականով, նշելով, որ ի տարբերություն ֆինանսների նախարարության, առողջապահության նախարարությունը, որքան հասկացա, այս էլ իմաստը չի առաջնորդվում կառուցողական ինչ-որ նպատակներով։ Ես կուզեի ավելի պարզաբանեիք, դա կոնկրետ առողջապահության նախարարի կամ նախարարության այս կազմի գործելավոճով է պայմանավորված։ Ես որքան հասկանում եմ, ձեր խոսքի մեջ ակնարկ կար, որ նախկինում եղել է ընդառաջ քայլ։ Դա ինչպես եք բացատրում։ Նախկինում որ նախկինում Այսինքն ֆիննախի հետ ձեր համագործակցության պահով եղել է ընդառաջ քայլ եւ հարց եք լուծել։ Ինչով եք դուք դա պայմանավորում, դա անձնավորված խնդիր է, դա այլ, չգիտեմ, դա գործելավոճի, որդեգրված գործելավոճի արդյունք է, վերջը ոնց հասկանանք, դա ձեր կարծիքն է։ Ես կփորձեմ չանձնավորել, սակայն ճշմարտությունը պետք է ասել։ Ֆինանսների նախարարությունը ի սկզբանե փոքր պասիվություն ուներ, փոքր-ինչ պասիվություն ուներ, որի համար տեղեկացրեցինք վարչապետին Նիկոլ Փաշինյանին եւ երկրորդ հանձնարարականը տվեց։ Դրանից հետո ֆինանսների նախարարությունից եւ պետական եկամուտների կոմիտեից մեզ հրավիրեցին հանդիպման եւ բարձրաստիճան պաշտոնյաները շատ հարգանքով ու կառուցողական քննարկում ունեցանք իրանց հետ, որից հետո արդեն հաջորդեց այդ ավելի դե ֆակտո փոփոխությունները ազգային ժողովի մտավ այդ փաթեթը եւ 20 թվականից հունվարից արդեն փոփոխված է օրենքը։ Սակայն առողջապահության նախարարությունը մի անգամ ուրեմն Արսեն Թորոսյանի մոտ հանդիպման եղա, նույնպես ներկայացրեցի խնդիրները եւ ավարտին հասկացա, որ այստեղ մենք ոնց որ կարող է շատ խնդիրներ ունենանք։ Մի պարզ բան, ասում եմ պարոն Թորոսյան, ներկայացրեցի ես ձեզ խնդիրները։ Երբ որ կլինեն քննարկումներ, հրավիրեք, որպեսզի ավելի մասնագիտական առանձնահատկությունները
մեջտեղ բերելով ավելի լավ օրենքներ ունենանք։ Դե ասես դե ես լսեցի ձեզ կամ կկանչենք կամ չենք կանչի։ Անորոշ, նույնիսկ անհիման արտահայտություն եմ ես դա համարում, որովհետև դեռևս մենք ամբողջությամբ փաթեթը չենք ներկայացնի, ինչ է շակում կկանչենք կամ չենք կանչի։ Այսինքն քմհաճույքի հարց է, քմհաճույք եթե լինի, ուրեմն ոլորտը գնաց դեգրադացիայի։ Այստեղ պետք է լինի կոնկրետ հանրային աշխատանք, հանուն հանրության շահի, հանրային շահի։ Եվ դրանից հետո էլի առիթներ եղավ հանդիպումների, կուզենայի պատասխանիս մեջ ընդգծել, որ այո, խնդիրներ տեսնում եմ Արսեն Թորոսյանի քաղաքականության մեջ։ Եվ մի բան եմ ուզում հատուկ նշել, ես վերջերս լսեցի ուղիղ եթերով Նիկոլ Փաշինյանը, որ մայիսի 25-ին, եթե չեմ սխալվում, խոսում էր նրա մասին, որ կոնկրետ բառերով չասեմ, բայց ընդհանուր իմաստը, հա, ասես, որ մենք մեր սխալը ճակերտների մեջ իր խոսքերով տեսնում ենք մեր ռազմավարության եւ մարտավարության մեջ, որ միգուցե շատ ենք վստահել ժողովրդի, այսինքն ոնց որ ասած անհատական վերաբերմունքին, հա, կապած համավարակի պայքարի դեմ։ Ես կարծում եմ, հուսով եմ, որ իմ խոսքը մեր հարգելի վարչապետը կլսի։ Ես կարծում եմ, որ 2018 թվականին Նիկոլ Փաշինյանն է կադրային քաղաքականության առումով սխալներ թույլ տվել, որը որ հանգեցրել է առողջապահության նախարարության արատավոր քաղաքականությանը, սխալ ռազմավարությանը եւ մարտավարությանը։ Եվ մեր, այսինքն կառուցողական ստոմատոլոգիայի ՀԿ-ի ուրեմն համագործակցության հենվելով արդյունքներին, գոնե դա կարող եմ ասել հիմնավոր։ Բայց ես նկատում եմ նաև, որ մնացած բժշկության ճյուղերի, հա, մասնագետներն էլ ունեն բազում դժգոհություններ եւ չլուծված խնդիրներ, ոչ միայն չլուծված խնդիրներ, այլ նաև նոր առաջացած խնդիրներ։ Բայց ես ակնկալեցի իմ այս խոսքերի մեջ, որ պարոն վարչապետը շատ հատուկ կանդրադառնա, որովհետև 18 թվականի նաև հունիսին ասում էր, որ ժողովուրդ ջան, մենք էլ հնարավոր է սխալվենք շատ հարցերում, դուք մեր աջակցեք։ Այնինչ որ դուք այլ եք ըստ էության։ Այսինքն այո, թեպետ եւ մեր ելույթների մեջ, մեր նամակների մեջ եղել են քննադատություններ, բայց վստահ եմ, որ դրանք բացառապես կառուցողական են եւ եթե հետեւություններ լինի, նաեւ վստահ եմ, որ մենք ունենանք դրական տեղաշարժ։ Եվ այդ առիթով ես պարոն վարչապետից խնդրում եւ պահանջում եմ, որպեսզի առանձնահատուկ հետևողականությամբ լինի մեր այդ համագործակցությանը գերատեսչությունների հետ, կառուցողական ստոմատոլոգիա ՀԿ-ի համագործակցությանը գերատեսչությունների հետ եւ հետեւի նաեւ ընթացքին եւ արդյունքներին։ Պարոն Գևորգյան, ձեր համացանցի էջի հրապարակումներից մենք տեղեկացանք, որ ըստ էության համագործակցություն որպես այդպիսին զրոյական չի եղել առողջապահության նախարարության հետ, եթե չեմ սխալվում, խորհրդատուն առողջապահության նախարարության դիմել էր ձեզ կոնկրետ հարցի հետ կապված, ձեր կարծիքը իմանալու, նաև հասկանալու համար մոտեցումը այս ուղղությամբ ինչ կարող է լինել։ Վերջում ինչ ստացվեց դրանից։ Այո, կա այդպես բան։ Խորհրդատուն ստոմատոլոգիական ոլորտի 952 թիվ որոշման հետ կապված կառավարության համալրման հետ կապված դիմել էր մեզ մեր կարծիքը տեսլականը իմանալու համար
ուրեմն դա մասնագիտական եւ նեղ մասնագիտական ցանկին է վերաբերում, որտեղ որ այո, կան շատ բաց թողումներ եւ այսպես ասած դատարկ է այդ որոշումը, այսինքն լրացնելու տեղ կա։ Եվ մենք շատ մանրամասնորեն կարկասը ներկայացրել ենք, նաեւ պայմանավորվել էինք, որ կունենանք հանդիպում քննարկումներ մնացած այլ ՀԿ-ների հետ։ Ուստի պատասխան չունենք, ամսից ավել է, արդեն ամիս ու կես է, մենք պատասխան ուղարկել ենք, նաև զանգով հիշեցրել եմ, որ հանդիպումներին մենք կարող ենք պահպանել սոցիալական հեռավորությունը եւ վաղվա օրվա մասին մենք այսօրվանից պետք է մտածենք։ Այո, այդ առումով էլ չի գնում ամեն ինչ ըստ մեր պայմանավորվածության, դա իրականությունը դա է։ Այսինքն եղել իրենց կողմից առաջարկներ եղել են, սակայն իրենց առաջարկների հենց ոնց որ համեմատ գործը նույնպես կանգնած է իր տեղում։ Որն է լինելու ձեր հետագա անելիքը։ Ինչ եք դուք պատրաստվում։ Ի վերջո ստացվում է մի տեսակ փակուղային վիճակ։ Ես ճիշտ հասկացա, որ դա ձեր ուժերից արդեն վեր է, հա, ինչ որ իրենց լսեցնելու, տեղ հասցնելու, որովհետև ընդառաջ քայլ չկա, կարծեք ինչ-որ process-ը քնել է արդեն, բայց այդուհանդերձ ինչ եք դուք նախատեսում, ինչպես է հնարավոր այս անտարբերության կամ այս իներտ այս վիճակը բարեփոխումների հետ կապված բերել կառուցողական հում, խթանել, ուղղորդել դեպի լուծում։ Համար մեկ ակնկալիքը հաջորդիվ տեսնում եմ վարչապետ Նիկոլ Փաշինյանի միջամտությունը արդեն շատ խիստ ձևով։ Երկրորդը ուզում եմ մոռացա նշել, Ալիկ Բազարչյանը, պարոն Բազարչյանը մեզ պատասխան նամակում ասել էր, եկեք այդ քննարկումներին անդրադառնանք վերագործարկումից հետո կրթության ոլորտում համավարակից հետո, այո, հա, համավարակից հետո, կարգավորվելուց հետո, սակայն եթե իրենք հետևում են, համավարակը կարող է շատ երկար տևի, կարող է շատ երկար շարունակվի։ Ուստի ճիշտ չենք տեսնում այդպես սպասել ամեն ինչ կարգավորվի նոր։ Մենք կարող ենք ծրագրեր մշակել, քննարկել։ Մեր քննարկումը դեռ չի նշանակում, որ օրենքում բան փոխվեց, օրենսգրքում բան փոխվեց եւ առողջապահության նախարարությունում բան փոխվեց։ Քննարկումը դա նշանակում է, որ մենք ավելի լավ տարբերակներ կունենանք, մշակված տարբերակներ կունենանք, որ երբ որ գա այդ օրը, մեզ համար շատ հեշտ կլինի դա ներկայացնել, ուրեմն կառավարությանը եւ ունենանք փոփոխված օրենքներ, կարգավորված օրենքներ։ Ուրեմն դա մեր ակնկալիքը, որի համար շատ համեստորեն, առողջ, հանգիստ մեր պայքարը մինչև վերջ տանելու ենք, 100% համոզված եմ մեր հաղթանակի համար, որը որ ծառայելու է հանրությանը, որը որ լինելու է հանրօգուտ, ինչպես որ ուղիղ 2 տարի առաջ մայիսի 30-ին թե 31-ին Մոսկվայի տանը, երբ որ աշխատանքային քննարկում ունեցանք մեր գործընկերների հետ, այս բառը հիշեցի, ասեցի, հա, մեր գոլեգաները մի տեսակ, բայց դոկտոր ջան, սա տեղի կունենա, թե չէ, ասում եմ ուրեմն 100% վստահ եմ, որ տեղի է ունենալու եւ տեղի ունեցավ։ Նույնն էլ հիմա եմ ասում, 100% դա տեղի է ունենալու։ Իսկ ովքեր որ կմիջամտեն, ովքեր որ իրենց լուման տներ դնեն, ավելի լավ իրանց համար կլինի, իսկ ովքեր որ չեն դնի, գիտեք, ասում է, գալիս է մի ժամանակ, որ մարդիկ ոչ միայն իրենց արածների համար են պատասխան տալու, այլ նաև չարածների համար։